Մարզական բարձակույտ վարպետության դպրոցի ծանրոշտուհիները լավ ցուցանիշներով են առանձնացել օրերս ավարտված Հայաստանի կանանց առաջնությունում։ 7 մրցանակ են նվաճել մարզօջախի սաները, որոնցից 2-ը ոսկե։ Հաղթողի պատվանդանին են կանգնել Տանզելա և Ալեքսանդրա Գրիգորյան քույրերը։ Տանզելան հիմա Լեռնային Արցախում է, իսկ նրա կրտսեր քույրը շարունակում է համար մարզումները։ Նա իր հիմնական մրցակցում երկամարտի արցուկով հետ է թողել շուշ 20 կիլոգրամով, ինչը մատնանշում է արտաքինից այս փխրուն աղջիկա ուժն ու վարպետությունը։ Վարժությունը ելել եմ 55 կիլոգրամ, իսկ հերում վարժությունը 70, 125 կիլոգրամ երկրամարտը։ Երկրորդ տեղից 20 կիլո համարը ավել եմ ելել, հնկել եմ առաջի տեղ։ Ուզում եմ պարասեմ, որ առաջի տեղ ընկնեմ, շատ եմ ուզում հասնեմ նպատակներին, միշտ առաջ եշտամ։ Մարզուիներին այս պատասխանատու ստուգատեսին նախապատրաստել է երիտասարդ մարզիչ միջազգային կարգի սպորտի վարպետ Քրիստինե Պետրոսյանը։ Վերջինս վստահ է, որ Աշնանը Ռումինիայում կայանալիք Եվրոպայի պատարիների և աղջիկների առաջնությունում կարող է իր լավ մրցելույթներով խարդել ֆավորիտների խաղակարտերը հենց Ալեքսանդրան, պայքարի իր անկոտրում ոգով։ Որպես անձնական մարզիչ ես երկուսին էլ հավասար եմ գտնում, երկուսն էլ շատ ուժեղ մարզիկ են, մենք կամքից է շատ ուժեղ, Տանզելա Գրիգորյանը կամքից ավելի ուժեղ է, քան Ալեքսանդրան, ֆիզիկապես երկուսն էլ շատ ուժեղ են, շատ աշխատասեր են, երկուսից էլ շատ գոհեմ։ Առաջիկայում մենք պատրաստվում ենք սեպտեմբերին պատանների առաջնությանը, հուսանք, որ ձեզ կուրախացնեն։ Մարզական բարձակույտ վարպետության դպրոցի տնօրեն Արտաշես Ներսիսյանը նշում է, որ սեպտեմբերին պետք է ամեն ինչ արվի, որպեսզի Ալեքսանդրան հասնի իր ֆիզիկա-տեխնիկական օպտիմալ մարզավիճակին, չէ՞ որ Եվրոպայի առաջնությունը տարվա երկու կարևորագույն մրցաշարերից մեկն է։ Ես ձեզ հետ ինչ-որ տեղ համաձայն եմ, եւս մեկ անգամ այս տարի իրենք ապացուցելու են, որ հավասարա չունեն Հայաստանի Հանրապետությունում, բայց որպես մարզիչ, այսինքն այն փորձ ունեցող մարզիչ, որը ունի փորձ նաև միջազգային ասպարեզում, ես կիլոգրամների առումով մի քիչ ավելի համեստ արդյունքներ եմ, որպեսզի կարողանա Եվրոպայում կամ աշխարհում ունենան իրենց մրցանակային տեղերը։ Բայց իսկապես դուք ճիշտ եք նկատել, Ալեքսանդրայի վիճակը ավելի այսօր ավելի հուսալի է միջազգային ասպարեզում լավ ցուցանիշներ ցույց տալու համար, քան Տանզելայինը։ Այսօր սեպտեմբեր ամսին Ռումինիայում կայանալու է Եվրոպայի պատանների առաջնությունը, որտեղ իմ կարծիքով մենք կարող ենք Ալեքսանդրային հաշտենք 1 կիլոգրամներին, որ կարողանա Եվրոպայում ունենա իր մրցանակային տեղը, իսկ թե ինչ գույնի մեդալ կլինի, արդեն այդ կթողնեմ ձեր ցանկությանը։ Իդեպ Արտաշես Ներսիսյանը շուտով վերսկսելու է իր մարզումները Հայաստանի կանանց հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնում, քանզի նրա անվան հետ են կապված մեր ծանրոշտուհիների բոլոր մեծ ու փոքր միջազգային հաջողությունները։ Մեր այն հարցին, թե Ալեքսանդրայից կոնկրետ նա ինչ տեղ է ակնկալում ռումինական մրցարտակից, պարոն Ներսիսյանը պատասխանեց. Իմ կարծիքով Գրիգորյան Ալեքսանդրան այս տարի սեպտեմբեր ամսին մի քիչ կուրախացնի մեր համակարգացիներին պայծառ գույնի մեդալ բերելով։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, օրագիծ։